Ազատամարտիկ Լորիկ Գասպարյանը Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության միջգերատեսչական հանձնաժողովի կողմից ստացել է Արցախյան պատերազմի մասնակցության վկայական։ Պայթյուն Վանաձորում մեքենայի շարժիչն ու դիմային հատվածը գրեթե ամբողջությամբ շարքից դուրս են եկել։ Անդրադարձ Դավիթ Մելիքյանի առողջական խնդրին ու ակնկալվող աջակցությանը ընտանիքի արձագանքի է սպասում, եւ ինքնակառավարվող ու թրջող մեքենան վաճառքում կհայտնվի 2017 թվականին, մինչ այդ կարելի է տեսնել ինչպիսին է այն։ Fortuna լորում արձային հեռուստաընկերության եթերում Մոլորակ լրատվականի գլխավոր թողարկումն է, բարև ձեզ։ Եվ այսպես ազատամարտիկ Լորիկ Գասպարյանը Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության միջգերատեսչական հանձնաժողովի կողմից ստացել է Արցախյան պատերազմի մասնակցության վկայական։ Արդյոք սա կնպաստի վերջինիս առողջական խնդիրների լուծմանը եւ ինչպես մանրամասները տեսանյութում են։ Արցախյան ազատամարտի մասնակից Լորիկ Գասպարյանը կրկին ուշադրության կենտրոնում է այս անգամ 1991 թվականից Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Նոյեմբերյանի, Շահումյանի, Կիչանսրիավենդի, Լաչինի շրջաններում սահմանների պաշտպանական գործողություններին ակտիվ մասնակցության, հայրենիքին մատուցած ծառայության համար Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության միջգերատեսչական հանձնաժողովի կողմից ստացավ Արցախյան պատերազմի մասնակցության վկայական։ Այսօր մենք հանձնում ենք պատերազմի մասնակցի վկայական, վետերանի վկայական, բայց դա վերք բուժող չի և հիվանդությունը բուժելու իհարկե պատվաբեր է, բայց այդ իրականությունը նաև, որ ոչինչով չի օգնելու առողջության վերականգմանը։ Պաշտպանության նախարարության կողմից պատերազմի մասնակցության վկայականները ընտրվել եւս 3 տասնյակ ազատամարտիկների, սակայն մարզում նրանց թիվը գերազանցում է 500-ը։ Մյուսների փաստաթղթերը ուսումնասիրման փուլում են։ Վկայական ազատամարտիկ Լորիկ Գասպարյանին որոշակի արտոնություններ կտա կապված առողջության վերականգնման պրոցեդուրաների հետ։ Հիշեցնենք, որ մարտական գործողությունների ժամանակ Լորիկ Գասպարյանը 3 անգամ վիրավորվել է, հաշմանդամություն ձեռք բերել։ Մարտական ընկերոջը խրախուսելու եկած ՆՀԴ աշխարհազորային երկրապահ կամավորական ջոկատի հրամանատարական կազմը, հատուկ գունդ հասարակական կազմակերպության ներկայացուցիչները եւս 1 անգամ խոսեցին Գասպարյանի մարտական ուղուց, նրա առողջական վիճակից ու երիկամի փոխպատվաստման անհրաժեշտությունից։ Լավ առիթ էր վկայականի հետ կապված պատերազմի մասնակցի, որ ինք արժանիքներ ունի այդ մասնակցի վկայականի, ապսոս, որ ֆիզիկապես է, այսօր շատ ծանր վիճակը մա, ապրեն իմ մարտական ընկերները, որ այսօր իրար հետ եկել ենք, մեր ընկերոջը ինչ-որ մի ձևով ցավը թեթևացնելու, այսօր մեր խնդրանքը, տղաների խնդրանքը, Մադարյանը, մեր Մարիկյանը, Գևորգը, այ մի տղաները հետներս միացել են, եկե մեր խնդրանքը այն մարդկանց, որ խնդրել ենք, փորձել ենք, շատ ենք փորձել, եւ անհատական չի եղնում օգնություններ, գոնե կառավարական, այդ պետական մասշտաբներով ինչ որ ձևով գտնեն մի հնար երիկամի պատվաստման համար։ Երիկամի փոխպատվաստումը անպայման անհրաժեշտ, եւ այդ հնարավորությունը բնականաբար գումար հայթայթելով, հանգանակություններով, օգնություններով այսօր հնարավոր չի լուծել, որտեղ ժողովրդի վիճակն էլ այն վիճակը չի, որ հնարավոր, ասենք, մարդիկ կարողանան համապատասխան օգնությունը ցուցաբերեն։ Ես նորից եմ կրկնում, միակ ձևը, ճանապարհը դա պաշտպանության նախարարության կողմից կոնկրետ հովանավորելն է, որպեսզի տեղի ունենա այդ վիրահատումը եւ կարողանա մեր հարազատները վերադառնալ մեր շարքերը։ Լորիկ Գասպարյանի մարտական ընկերներն ամենքեր փորձում են թե պաշտպանության նախարարության ու գերատեսչությունների, թե հասարակության ուշադրությունը եւս մեկ անգամ սևեռել ազատամարտիկների ու հատկապես Լորիկ Գասպարյանի առողջական խնդրին։ Հերմինե Յավերյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Պայթյունը տեղի ունեցել Վանաձոր քաղաքում մեքենայի շարժիչն ու դիմային հատվածը գրեթե ամբողջությամբ շարքից դուրս են եկել։ Մանրամասներն առաջարկվող տեսանյութում են։ Տաքսիներ կոչվող թաղամասում պայթյունի ձայներ են լսվել։ Քաղաքացիներն ու տարածքում գտնվող ոստիկաններն անմիջապես հազանգել են տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարության 911 ծառայություն։
Պայթունից հետո ավտոտնակներից մեկից ծուխ է դուրս եկել ավտոտնակի տերը, անմիջապես բացել է դարպասներն ու հարևան բնակիչների հետ, մինչ հրշեջ փրկարարների ժամանումը կարողացել են մարել ավտոտնակում կայանված գազ 3110 մագնիշի ավտոմեքենայի շարժիչի հատվածում բռնկված հրդեհը։ Ականատեսների խոսքով պայթունի ձայնն այնքան ուժգին է եղել, որ շատերին թվացել է, թե մեքենայի գազաբալոնն է պայթել։ Բարեբախտաբար տուժածներ չկան, միայն վարորդն է թեթևակի վնասվածքներ ստացել հրդեհը մարելու ժամանակ, սակայն մեքենան բավականաչափ վնասվել է։ Անայդ կարպետի Արմեն Շաբազյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Կրկին անդրադառնում ենք Դավիթ Մելիքյանի առողջական խնդրին ու ակնկալվող աջակցությանը։ Ընտանիքը արձագանքի է սպասում։ Նշենք, որ տեսանյութը համացանցում լայն տարածում է գտել, սակայն դեռևս չեն գտնվել աջակիցներ։ Այսօր ևս ցուցադրում ենք ռեպորտաժ հույսով, որ կգտնվեն օգնել ցանկացողներ։ Նարինե Ասատրյանն է շարունակում։ Դավիթ Մելիքյանն է, ով 2010 թվականի մարտի 13-ին գնացել էր զորամաս ընկերոջը տեսնելու։ Ինչն էլ 18-ամյա Դավիթի համար դարձավ ճակատագրական։ Նա տուն վերադառնալիս ավտովթարի ենթարկվեց, որի հետևանքով ձեռք բերեց մի շարք հիվանդություններ։ Դարձավ առաջին կարգի հաշմանդամ։ Ծնողները պատմում են, դեպքը տեղի է ունեցել կենտրոնական գրադարանի դիմաց։ Տղան մեքենայից դուրս է շպրտվել 14 մետր հեռավորության վրա։ Նրան տեղափոխել են հիվանդանոց, կատարվել է գլխի բարդ վիրահատություն, որը փրկել է տղայի կյանքը։ Իսկ վթարի հետևանքով ձեռք բերած հիշողության կորուստը, քայլելու անկարողությունը և օրորի մարմնի դեֆորմացիաները շարունակում են մտահոգել թե ծնողներին և թե Դավիթին ճանաչողներին։ Դեպքից արդեն 5 տարի է անցել։ Դավիթը մինչև օրս ոչինչ չի հիշում, նույնիսկ բարեկամներին ու մտերիմներին տարբերակել չի կարողանում։ Դեֆորմացվում է ողնաշարի ձախկոմը, ինքը օբշի ընդհանուր մարմնի ձախկոմը թույլ է։ Դրանից ոտքն ածրվել, թաթն ածրվել, ողերն ամստում, դիսկերի խախտում կա, գլխի վրա անցք կա, որը պտի պլաստիկ վիրահատվի, հիշողության կորուստ ունի, ոչ մի բարեկամի չի ճանաչում, տեսողական հիշողությունն է, մինչև ավարյան մասնակի հիշումը, նոր բան չի հիշում, ոչ մի նոր բան չի կարողանում ֆիքսի, բժիշկները ձևակերպում են այնպես, որ իր ուղեղը դատարկ թուղթա, ցնդող գրիչով ոնց որ գրում եք լրի վերանում, որ ժամանակ հետո դա կտևա 5 րոպե, կարողա մի բան 10 րոպե, տևա բան է, կա կնթարթային վերանում, նոր ինֆորմացիա ենք չի կարողանում ֆիքսի։ Բժշկական սոցիալական փորձակնության արդյունքում տղան ձեռք է բերել անժամկետ հաշմանդամություն։ Երևանում տղան 5 ամիս գտնվել է կոմայի մեջ, այնուհետև բարեբախտաբար հրաշքով դուրս եկել կոմայից, եւս 1 ամիս մնալուց հետո վերադարձել տուն։ Ինչ ժամանակ չէր խոսում ինքը, այստեղ մաներ դրած տրախով, այդ ու տրախով հանելուց հետո մի որոշ ժամանակ էր, որ սկսեց խոսալ, հա։ Փոփոխություններ եղավ, ասենք, չէ մասը որ չի եղել, եղել է փոփոխություններ։ Ու ասենք, արդեն 5-րդ տարին, հա, դրական արդյունք եղել է, բայց այն արդյունքը չի, որ ասենք, երեխեն 50%-ով վերականգնվել է, թե կուսել, ասենք, որոշակի բաներ եղել է, բայց այն չի լիարժեքություն չկա, որ ասենք, ինքը ինքնուրույն կարողանա քայլել կամ ճանաչել մեկին, կամ ասենք, մենք տանը չենք եղել շատ ժամանակ, ինչ-որ 10 րոպե եթե դուրս գանք, մեկը կամ մտնի, արդյունք ով է, չի ճանաչի։ Ծնողները պատմում են, մինչև ավտովթարը Դավիթը եղել է ավյունով լի կենսախին տղա, դպրոցում բարձր առաջադիմություն է ունեցել, հաճախել է թեթև ատլետիկա և զբաղեցրել բարձր տեղեր։ Ակտիվ կյանք ունեցել, շատ ակտիվ խելացի, դպրոցում լավ սովորել, մանկավարժականի առաջ կուրսում էր, ֆիզմատ ֆակուլտետում, առաջ կիսամյակը վերջացրել էր, 2 ամիս հետո վթարը եղավ։ Բժիշկներն ասում են, որ սպասել է պետք, մինչև տղան 27 տարեկան դառնա։ Ծնողները օր-օրի տղայի մարմնի դեֆորմացիաները եւ այլ խնդիրները այլևս չեն կարողանում տեսնել։ Խիղճը տանջում է, ցանկանում են, որքան հնարավոր է շուտ բուժեն իրենց տղային։ Վերջիններս հետաքրքրվել են, որ լիարժեք բուժումը արտերկրում հնարավոր է, սակայն դրա համար բավարար գումարներ են անհրաժեշտ, որը ընտանիքը չունի։ Ասում են, նույնիսկ արդեն բնակարանը եւ ունեցած գույքը հայտարարություն են տվել, ինչը բավարար չէ։ 23-ամյա Դավիթը ինքը խնդրում է հնարավորինս չափով օգնել իրեն վերադառնալ նախկին կյանքին։ Ինչ խնդրեմ, որ ով լավ բժիշկներին ավելի շատ խնդրեմ, բժիշկներ, խնդրում եմ ձեզ, եթե ինձ բժշկելու հնարավորություն ունեք, եկեք ինձ բժշկեք, հա, հնարավորություն ոնց ասեմ, եթե ձևը գիտեք ասել, որ ես թաղանթից դուրս գամ, ես ողնգել եմ, ասեք դուրս գամ, հա, թե չէ ես ես թաղանթին, ես ձեզ դուրս չեմ գալիս։ Բարեկամների, ծանոթների միջոցով իմացել ենք, որ արտերկրեմ բուժումը կարգավորվող հույս ունենք, էլ մենք արդեն մոտավորապես չեմ կարող ասեմ տոկոսային, բայց մեծ տոկոսային բանով հարաբերությամբ, որ շատ հնարավոր է, որ իրենք այնտեղ վերականգնվի լիարժեքան։
Մեր ցանկությունը դա է, որ իրան արտերկիր տանենք, շանսը վաղը մյուսօրը չասենք էլի, մեր ժուր չօգտագործենք այդ շանսը տղային վերականգնելու համար։ Ընտրեմ, բոլոր բարի մարդկանց մեզ օգնեն, մենք անգամ մեր գույքն ենք վաճառում, բոլոր իրերը վաճառում ենք, որ երեկում փրկենք, տանենք, ստեղից տունն ու ամբողջ գույքը հետարություն ատրված վաճառում ենք։ Եթե հնարավորություն ունեն բոլոր բարի մարդիկ օգնեն, մեր տղային տանենք, օգնենք մեր Դավիթը վերականգնվի, դառնա նույն Դավիթը։ Դավիթի ծնողները հաշվե համար են բացել, որով խնդրում են յուրաքանչյուրի թեկուս փոքր ներդրումը իրենցին Դավիթին տեսնելու համար։ 23-ամյա Դավիթ Մելիքյանին օգնել ցանկացողները կարող են զանգահարել 077 08 16 14 կամ 094 85 50 17 հեռախոսահամարներով։ Նարինե Ասատրյան, Արմեն Շահբազյան, Մոլորակ։ Համացանցի հերթական հիթը ինքնակառավարվող ու թռչող մեքենայի մասին է, այն վաճառքում կհայտնվի 2017 թվականին, իսկ մինչ այդ կարելի է տեսնել, թե ինչպիսին է այն։ Ներկայացնում ենք առանց մեկնաբանության։
Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը։ Կարճատև դադարից հետո ցանոթացեք նաև եղանակային կանխատեսումներին Էռն Անտոնյանի մեկնաբանմամբ, իսկ ես քանով հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն և ամենայն բարիք։Տեխնոլայն, նվերների ընդրության լայն հնարավորություն, թանկարժեք նվերները մատչելի գներով, էլեկտրոտեխնիկա, համակարգիչներ, հեռախոսներ, սպասք ու շատ այլ յուրատիպ տեսականի ցանկացած ճաշակի հաճախորդների համար, նվերների ու գնումների ամենահարմար վայրը, Տեխնոլայն, միայն ցածր գներ և բարձրակարգ սպասարկում։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է Տեխնոլայն խանութ սրահը, այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում մարտի 18-ին որոշ շրջաններում սպասվում են տեղումներ ձյան և ձնախառն անձրևի տեսքով, քամին կլինի մինչև 10 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը մարտի 18-ից մինչ մարտի 19-ը կբարձրանա 4-ից 6 աստիճանով։ Լոռու մարզում օդի միջին ջերմաստիճանը կլինի 5 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Տաշիրում գիշերը սպասվում է 7 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 1 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 1 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 3 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 5 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 1 աստիճան տաքություն, Ստեփանավարում գիշերը սպասվում է 5 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 2 աստիճան տաքություն, իսկ մարզկենտրոնում գիշերը սպասվում է 2 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 5 աստիճան տաքություն, Երևանում գիշերը սպասվում է 3 ցերեկը մինչև 10 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման ու արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում ավտոճանապարհները հիմնականում անցանելի են, դժվար անցանելի և արթենյաց լեռնանցքը բուք է և տեսանելիությունը բավականին ցածր, Սոտք Քարվաճար, Արթիկ, Ալագյազ, Գավառ, Սևան ավտոճանապարհները, Գորիս-Կապան ավտոճանապարհի Շուրնուխի հատվածը, Վայքսիսյան ավտոճանապարհի Զանգեր կոչվող հատվածը, Եղարքունիքի մարզի Մարտունի քաղաքում ձյունը տեղում, Տավուշի մարզում առկա է մարախուղ, խորհուրդ է տրվում երթևեկել ձմեռային անվադողերով։ Վրաստանից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծմինդալ Արս ավտոճանապարհը փակ է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար։ Եղանակի մասին այսօր այսքանը, անկախ եղանակից ժպտացեք հաճախ, ցտեսություն։